Asıl sohbet Argeli Baran Arçapetz. Այսօր ձեր խոսքում հնչեց մի փոքր, ասենք ասած մեղադրական խոսք օրավարձով աշխատողների օրինական գործառույթների եւ անօրինական գործառույթների մասով։ Ուղղակի ես կուզեի փոքր մի քիչ հիշեցում անենք։ Ժամանակին ձեր հորդորով եւ ձեր կոչով եւ կարելի ասել որոշումը եւ օրենքների ոչ լիակատար լինելուց 15 հազարավոր մարդիկ դարձան օրավարձով աշխատողներ։ Ընդ որում շեշտեմ, որ ոլորտից։ Դա այն ոլորտն էր, որ մարդիկ օրինական գրանցված աշխատում էին տաքսու ոլորտում։ Ու շեշտեմ, 15 հազարավոր մարդիկ։ Եվ ստացավ ազատականացում այդ ոլորտը, որը ես միջև այսօր ասել շեշտում եմ, որ շատ սխալ որոշում կայացավ։ Հիմա հարցս ձեզ, պարոն վարչապետ, կուզենայի լսեի այսօր ձեր կոչը նույն այդ խմբին, վարորդների, ինչ պետք անեն այսօր եւ ինչ պետք անեն վաղը, եթե իրանց գործառույթները այսպես կոչված տաքսու ոլորտում, քանի որ ես չեմ ընդգրկում, որ իրանց գործառույթը տաքսի է վարելը, որովհետեւ դա չհասկացվող գործառույթ է, այսօր ինչ պետք անեն գոյատևելու, կոնկրետ գոյատևելու եւ իրենց ընտանիքները պահելու մասով։ Կոնկրետ կուզենայի լսել ձեզանից նաև կոչի հանդեսով, որպեսզի հասկանանք, մենք էլ հասկանանք, նույնպես այդ վարորդները որպես ժամանակին ոնց հասկացան ձեզ, այսօր նույնպես կուզենայի հասկանային, ինչ անեն այսօր եւ վաղը։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Թույլ տվեք չհամաձայնվել, ես որևէ մեկին ապօրինի գործունեության կոչ չի կարողանել եւ դուք սխալ եք ասում։ Ինչ վերաբերում է տաքսի վարորդներին, տաքսու վարորդներին, մենք 10 մի տարուց ավելի Երևանից ենք ազատել այդ վճարներից։ Հա, այդ որ իրենք պարտավոր էին վճարել, մենք իրենց ազատել ենք այդ վճարներից, բայց չենք ազատել լիցենզավորման պարտականությունից։ Եվ յուրաքանչյուր տաքսի վարող պարտավոր է ունենալ լիցենզիա այդ տաքսին վարելու համար։ Եթե չունի լիցենզիա, ինքը տաքսի վարող չի։ Եվ հետևաբար, եթե մենք հիմա տաքսի վարողների մասին ենք խոսում, եթե լիցենզիա չունի, ինքը չի զբաղվում այդ գործունեությամբ։ Ինչ վերաբերվում է, թե ինչ անեն այսօր, անեն այն, ինչ անում են մյուս բոլոր քաղաքացիները, ենթարկվեն պարետի որոշումներին, եւ մենք տաքսի վարողների համար, այդ թվում շատ շատերի համար 2019 թվականին ստեղծել ենք շատ մեծ հնարավորություններ գումարներ աշխատելու, շատ մեծ հնարավորություններ, եւ բազմաթիվ մարդիկ, ովքեր գրագետ են մոտեցել իրենց աշխատի տանկին, գումար են ունեցել, եւ չեմ կարծում, որ մի շաբաթվա աշխատանքի սահմանափակումը պետք է էական ազդեցություններ ունենա, եթե ունի էական ազդեցություն, վաղը մենք ընդունում ենք փոքր եւ միջին ձեռնարկատիրությանը աջակցող ծրագիր, թող այդ ծրագրերից օգտվեն։ Իսկ ովքեր չեն կարողանա օգտվել, իրենց պրոբլեմնա, որովհետեւ իրենք պետքա լիցենզիա ունենային, որպեսզի լինեին անհատ, որևէ իրավական կարգավիճակ ունենային։ Եվ խնդրում եմ արձանագրենք, որ ձեր ասածը իրականության չի համապատասխան, որովհետև ես ասում եմ, որ բոլոր աշխատողները պետքա գրանցվեն, պետքա գրանցվեն։ Ես խոսում եմ չգրանցված աշխատողների մասին։ Եվ դուք ճիշտ չեք ասում, երբ որ ես կոչ եմ արել, որ մարդիկ գրանցված աշխատանքից տեղափոխվեն չգրանցված աշխատանքի։ Արձագանք։ Հա։ Հա։ Արգելի պարոն վարչապետ, խոսքը նրա մասին չի, որ դուք կոչ չեք արել, ինքը գրանցված վիճակից դուրս գա ոչ գրանցված։ Խոսքը ուրիշ բանի մասին էր։ Խոսքը նրա մասին էր, որ ձեր կոչը այդ օրերին բերեց նրան, որ լիցենզիայի ոչ վճարանելը, զրոյական վճարը եւ լիցենզավորվելը, ես ձեզ տեղեկություն տամ, որևէ մեկը չի լիցենզավորվել ձեր հորդորից հետո։ Ավելին ես, ընդհանրապես գործատուների մոտ տեղի ունեցել, որոնք հարկատուներ էին եւ հարկեր էին նորմալ վճարում,
ընդհանրապես ընդհանուր առումով քաոսը իրենց բիզնեսում տեղի ունեցել, որովհետև բոլոր այդ վարորդները դառան են անադներ, որոնք ոչ լիցենզավորված են, այո, ես ձեր հետ համաձայն եմ, դուք չեք ստիպել, որ պետքա գնահատական դե, բայց մարդիկ ձեր կոչ ընդհանրապես ուրիշ բանն հասկացել, եւ ասեմ ձեզ, մեկ հոգի չկա, որ կարասի ես լիցենզավորվել եմ, հարցը սրա մեջ է գալ։ Եվ մենք ունենք որոշում, որ սկսած օթանավականից սկսելու ենք, օթանավականի շրջակայքից եւ կոնկրետ տաքսիների գործունեություն, լիցենզիա ինչ նշանակում։ Լիցենզիա նշանակում է, որ ինքը պետք է նաեւ որակական որոշակի պայմանների ապահովի։ Եվ մենք սկսած փուլ առ փուլ, սկսած օթանավականի շրջակայքից բոլոր տաքսիներին պարտադրելու ենք, որ իրենք աշխատեն լիցենզիայի պայմաններին համապատասխան, այն ինչ որ մեր պետությունը նախատեսել է, որպեսզի լիցենզիա ունենան, որովհետև դա վերաբերվում է, մի քանի անգամ ասել ենք, վերաբերվում է մեր երկրի հեղինակությանը, որովհետև տաքսի ծառայությունները պետք է ունենան պատշաճ որակ։ Իսկ ինչ վերաբերվում է բիզնես դաշտում տեղի ունեցող երևույթներին, այո, մենք որոշումներ ենք կայացրել, որ նաև սոցիալական աջակցություն լինի աշխատող մարդուն, եւ նրանք, ովքեր այդ սոցիալական աջակցության հնարավորությունը ճիշտ են օգտագործել, չեն մսխել այդ հնարավորությունը, այսօր կարծում եմ, որևէ պրոբլեմ չեն ունենա մի շաբաթ այդ սահմանափակման կամ մի ամիս այդ սահմանափակման պայմաններում դիմանալ։ Իսկ նրանք, ովքեր խնդիր ունեն, մենք նրանց համար էլի եմ ասում, աջակցության փաթեթներ ենք ձևավորում, եւ բոլոր աշխատող մարդկանց մենք անպայման կաջակցենք։ Շնորհակալություն։